Շնորհդե՛ք, başbu ora da. Hisalusni Mayramut. Yerevan Lokomotiv-ի հերինակային հաղորդումը՝ Լարապական ռադիոյի եթերում։ Ուրբաթ, 14-ից 20, 2 ժապտի, 9:35։ Գրատական ռադիոյ եթերում իր աշխատանքն է սկսում Կիսալուսնի Մայրամուտ հաղորդաշարը։ Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, տաղավարում ԵՍՄ Գարեգին Խոմարյանն է եւ հաղորդման ղեկինակ Տիրան Լոկմագյոզյանը։ Բարև ձեզ Տիրան։ Բարև ձեզ։ Մեր նախորդ հաղորդումը մենք թուրքական ազգայնականության ոչ այդքան թուրքական ակոնքներից սկսեցինք։ Այսօր դերևս շարունակենք թեման, նախորդ հաղորդումը նվիրված էր Սաբիտայցին եւ սաբիտայստերին որպես թուրքական քաղաքական վերնախավի հիմնասյուններից մեկ այսօր մեկ այլ շատ կարևոր մարդու մասին մարդ ենք խոսալու Մոյսկոեն՝ մի մարդ, որը շատ առանձքային դեր ունի, ասենք այսպես թուրքական ազգայնական շարժման մեջ, թեև իր ազգանունը ու անունը բացարձակապես թուրքերեն չեն ուժում։ Ո՞վ է Մոյսկոեն դրան։ Մոյսկոեն, Ալիաս Թեքին Ալպ, Ինքը Հրիայեր Հազգությանփ եւ Գրոնով ոչ թե Սաբեթայ Սեվիի նման կրոնը փոխած մուսուլմանացած հрьяներից, այլ այսպես կոչված մաքուր հрья, թե գրոնով, թե ազգությամբ։ Ինքը ապրում էր Սելանիկում, Թեսաղոնիկի քաղաքում, եւ որտեղ որ հрьяները շատ էին, ինչպես առաջի ըստ իր առաջնագույն ժամանակ հնչեցրի որտեղ մամար 99% հрьяներ էին թե մուսուլմանացածերյաներ թե ոչ մուսուլմանացած ռեյական դավանանքին հարեւ մնացողներ այ մոյս քոհենը հрья նիև դավանանքով եւ ազգությամբ հрья եղողներից մեկն էր բայց հետաքինը ինչ է մոյս քոհենը այն մարդն էր որը թե հрьяների մեջ թե турքերի մեջ շատ ուժեղ թափով առաջերտանում թուրքական ազգայնականության, այսինքն թուրքականության գաղափարները։ Ամենահետաքրքիր կետը իսկ մեքն նաև այն է, որ ինքը բոլոր հրյաներին հորթորում էր մուսլմանանալ եւ թուրքանալ թուրքական անուններ ընդունել ազգանուններ չեմ ասում, որովհետեւ թուրքերը այդ ժամանակ ազգանուն չունեին։ Ազգանունները Թուրքիայում ընդունվեցին Ատաթürki Ատաթürki-ի շնորհիվ։ Մենք խոսում ենք ո՞ր ժամանակաշրջանի մասին։ Դա 19-րդ դարն է ոնց որտեղ։ 19-րդ տարի, ի վերջո, այո, 19-րդ դարն։ Դրան ազգությամբ հрья կանոնով հрья հրիակ, հрья կամ փոքրիկ էս փոքրիկ միջավայրում քաղաքում ապրող մարդիկ մո, մոտիվներն են փորձում հասկանալ ա, նրան համարում են թուրքական ազգայնականության հիմնադիր ա, ես ինձ իր տեղն եմ դնում օտար մի մարդ ինչի պետք է ա, ա, ազգային գաղափարախոսություն հեղինակը մեկ այլ ժողովրդի համար ինչ չէ իրեն իր պետք իսկ ինչի՞ են մոսկոենը եթե նայենք թուրքական ազգայնականության թուրքականության գաղափարախոսները Ա կարի՞ս է դրանից Թուրքիային ազգությամբ, амарիա ոչ մի գկարելի է ասել։ Դա, դա շատ է դա քիչ թեմա է իմիջած 18-րդ դարման, վերջերս մի քանի տարի առաջ արարա դրակված մի հատ քիર્ચ, կարծում եմ անգլիացի էր, դա Մերգացի 18-րդը, ամի Թուրք ազգас էր Մոյս Կոհեն այսպես էր գոճվում։ Տե կինալբ՝ մի թուրք ազգас էր Մոյս Կոհեն։ Ուզածն ի՞նչ էր այդ մարդը, այսինքն ինչպես ասեցի, այդ մարդը այնքան առաջ էր գնում, որ հրյաներին հորտորում էր բոլորը հրաժարվում են իրենց հեգանությունից։ Գիտակայստեղ ես տեսնում եմ ինչ որ զուգահեռներ Սաբեթայ Սեվիի կատարածի հետ սաբեթայ 7 ինչ կատարեց մի հատ նորից անդրադառնանք 17-րդ տարում արդեն ինքը ջնշմանտակ կամ ինչ որ ծрақրավորված կերպով ընդունեց մուսուլմանությունը մի մեծ հրեական զանգված բերեց դեպի մուսուլմանություն դեր այն ժամանակ թուրքական դեպի մուսուլմանություն եւ հետեւաբար հանեց արքելքները քաղաքականությամբ զբաղվելու նույնն անում էր մոյս քոենը բայց ինքը թուրք հասարակությունը հա հստակ հասկանում եմ որ մարդով հեղինակում այս ներ, առաջ, է այս հոդվածները որ պրոգրեսիվ ազգայնական գաղափարներն է առաջ քաշում ինքնազգության բորքել չի ինձ դա է հետաքրքիր ինչի համարերնա դա անում եւ ինչպես էր դա անցալվում թուրքական մեծամասնության կողմից նախ պետք է այստեղ իհարկե պետք է մեջբերեմ որ այն ժամանակ արդեն թուրքականություն կամ թուրք հասկացությունը այն չեր ինչ որ այսօր է թուրքը այն ժամանակ թուրքօջունային ինչ որ գյուղացի կոչվոր ցեղերի հավաքականություններին եւ ընդհանապես լավ արդայություն չեր մեկին թուրք կոչելը մեկին թուրք կոչելը հայoyanքի նման մի բաները ինչպես ասենք այսօր Թուրքիայում կա որենասում քրիստոնյաներին եւ այլն մեկին թուրք կոչել նոր նրան համապատասխան էր Օսմանյան ժամանակաշրջանում թուրքերի նկատմամբ այսինքն ոչ այսօրվա հասկացությամիջ չեಷ್ಟեմ այդ բանը միշտ այսօրվա հասկացությամբ այն ժամանակ հասկացությամբ թուրքերը ինչպես ասացի մի խավ ժողովրդին այդպես էին գոճում ե հի ոչ մի ոսմանցի, մանավանդ վերնախավին բատկանո ոչ մեկը իրեն երբեք турք ճրամը դាល់ շատ մեծ վիլաբորանկեր, թուրքերին նկատմամբ հալածանքները են կատարվում։ Մի ոսմանյան պաշա հրաման էր արցակել, որ ինչ մի турքի գլուխ པերողին մի ոսմանյան կաֆտան եմ նվիրելու կաֆտանը ոսմանյան շքեղ թանգ-թանգարջեք վերարկուն էր այսինքն պատկերացրեք այստեղ թուրքutian թուրքականության գաղափարը որպես լավ բան բույթն ճուներ ոսմանյան ժամանակաշրջանում դա հետագայում ատաթյուրքից հետո առաջացավ, իհարկե մեծ تھا۔ ստացավ ավել ճիշտը, բայց այս իտալականները այդ բանը, այդ խնդիրը, այդ մտածելակերպը արդեն մտցնում էին ժողովրդի մեջը թուրքականության գաղապարախոսության։ Մոյս քոենի ուսմոնքն ինչպես էր կոչվում։ Ինչ կան, յսքիդեմ, այսինքն անոնք չի ունեցել մոյս քոենի ուսմոնքը, ինքը թուրքականությունը կարող ուզում էր եւ հայ, հայտնում էր որ թուրք լինելը շատ լավ բան է այսինքն այդ նույն բաները ինչ որ հետագայում թե իտտատականները արեցին թե հանապետության ժամանակաշրջանում կատարվեց եւ ինչեւ այսօր էլ կատարվում է ժողովրդի մեջ ներարգել Թուրքլինելու հասկացությունը թուրքլինելու գղափարը եւ դրա հետ միասին նաեւ ժողովրդին սովորացնել թե թուրքլինելը իրականում vatpanç է ինչպես Օսմանյան բեդության մեջ դա ընդթոնված է, այլ թուրքլինելը շատ լավ բան է եւ թուրքերը աշխարի ամենահին ազգերից են, ամենա հբարձ ազգերից են, ամենա հերոս ազգերից են եւ այլն եւ այլն։ Մենք կարող ենք էսպես ասել, որ 100ամյակներ օրնակ թուրք բառը վիրավորական բառ լինելով հանդերձ որևէ մեկը իրական արյունով հա թուրքերից իր վրա այդ բառը չեր ուզում վերջներում մոյսկոյնը աստորեն առաջի մարտն ելել ոսմանյան կայսրության մեջ որը իր վրա դա վերծրել է հрья լինելով գարելի է ասել իհարկե իհարկե թուրքը եւ թուրք լինելը եւ թյուրք լինելը տարբեր բաներ են սկզբնական շրջանում բոլորն էլ թյուրքե այն գոչվում սելջուկյան ժամանակաշրջանում ավան, բայց ոսմանյան ժամանակաշրջանից հետո, կամ ոսմանյան ժամանակաշրջանում դա փոխվեց, ինչի փոխվեց, որովհետև ոսմանցին իրենք ընդառ배ս թյուրք չեր համարում, ընդհակառակը ոսմանցի միշտ ցկտել է դեպի արևմուտք եւ իրեն համարել է, որ ոչ որպես արևելքի, որպես թյուրքական քաղաքականության շարունակությունը, այլ արևմտյան հնական այև իլճի ճիշտը հռովմիական մշակույթի շարունակություն Բյուզանդիայի իրավահաջորդը է այո հենց այդպես եւ ամեն ինչը այդպես էլ կատարվում էր եւ ճիշտ է որ ինչ որ մարդիկ թե գուս անգամ Թուրքիայում ասում են որ Օսմանյան պետությունը իրականում Բյուզանդիայի շարունակությունն է մե ինչ որ տեղ ճիշտ է դա։ Անփոփում ենք առաջին հատվածը երկու վակայանով եր, ու գնում ենք լաոսի ፓստորը։ են. Մոյսկոյնը առաջին ոսմանցիներ, որը Կամովին ինքն իրեն անվանեց турք։ Այդպես էլ կարելի է ասել։ Վերջապական ռադիոյի եթերում իր աշխատանքն է շարունակում Կիսալուսնի Մայրամուտի հաղորդաշարը՝ տարայուն Գարեգին Խոմարյանն ու հաղորդման աղինակ Տիրան Լոկմագյոզյանը միանգամալ բարև ձեզ Տիրան։ Բարև ձեզ։ Խոսում ենք Մոյսկոենի մասին, ով ինչպես հասկացանք առաջին հատվածից, առաջին ոսմանցիներ, ոչ թյուրքական ցակմամբ, ով Կամովին իր վրա վերցրեց թուրք անվանումը։ Այն ռադիոլոսողների համար, ովքեր նոր են մեզ միացել, ուղղակի հիշեցնեմ, որ հարյուրամյակներ շարունակ Օսմանյան կայսր որեն ասում էր, որ դու թուրք ես։ Ու Մոյս քոհենը Սալոնիկցի մի հрья վեր եկել ու ասում է, որ ես թուրք եմ ու դա լավ է։ Ինչի համառ ենա դառանում տիրան ու ինչ է դա դառնում հետո։ Գիտեք, այստեղ կարելի է ինչ-որ մտկեր արդահայտել, որոնք ինչպես քիչ առաջ ասեցի, կարելի է ինչ-որ մարդկանց կողմից նաև ընդունվել որպես կոմպլոտիորիա, մուտ ուջերի mass-ին բոգոյտուն ճունեցող։ Ոչինչ, մենք հենց դրա համար էլ այստեղ հավաքվել ենք այսօր։ Բայց յետո մój skojeni nmam mart, այսինքն մի հрья, այսպիսի բան է կատարում, ինչ որ մի նպատակ pid ունենա, չէ? Ինչ կարող է նպատակը լինի, ինչ որ մարդու իր ազգությունը ուրանալ եւ իր ազգացիներին էլ դա հորտորել, որ ուրացեք ձեր ազգությունը ու, եւ դարձեք մի ուրիշ ազգության ներգաղթացի։ Իմիջայլոց ինչպես ասենք Այնպես մի azgutyann ergayos tich darnal, vorə ait yergrum Osmanian gastrutyunum shadelav hesh tachkov chernayvum ait jogovortin։ Այս ժողովուրդը բառն է կիրառում, ես կուզենայի մի այսպես բարձաբան, ոչ թե ժողովուրդ, այլ ժողովրդի մի հատված։ Օսմանյան կայսրությունում թուրք ասում էին գյուղացիներին կամ քաղաքային բնակչության ամենացածր խավին։ Դրանց մասին է Գոսկայսինք, այսինքն, իշխոր ոヴォրդ ասելով այստեղ Ինուկադրիոնի ունեի Օսմանյան գայրության քաղաքացիներին ընդհանապես։ Ես ասացի, որ ժողովրդի կողմից հաշտ աճկով չերնայվում այդ անունը գրող հավակականությանը։ Իմի այստեղ շատ քորը գնացող մտկեր պետք է որ լինեն։ Եթե մատկերացրեք, որ այսօր Թուրքիայում մի մեկը վեր կենա եւ ասի, որ ժողովուրդ եկեք բոլորս հայանանք նման բան է որ այսօր հայի անունը Թուրքիայում օգտագործվում է որպես հայոյանք եւ պատկերացրեք որ ինչ որ մեկը վեկենա եւ թուրքերին առաջարկի որ ժողովրդ վեկեց եւ վեկացեք որ եկեք բոլորս հայանանք այսպեսի մի բան նման բան աննելու համար մարդ ինչ որ շատ խորգնացող նպատակներ պետք ունենա եւ ինչ որ մի ծրագիր էլ երևի պետք ունենա, չէ՞, հենց հենց այսպեսի բաներ չի լինում։ Եվ տեսնում ենք որ իսկապես էլ Մոիսկոյնի հեն չհամանակաշրջանիցս սկսած Թուրքիայում մանավանդ Սելանիկում, իհարկե, աճում է այս թուրքական քանական գաղափարախոսության ճակատակովների տիվը, որոնց գլխավորներն, որոնց գլխավորում են առաջին հերթին նաև իդեատականները։ Իդեատականները նրանք շարավիղներն են այն մարդկանց, ովքեր Մոյսկոյնի հորդորով ընդունեցին իսլամը ու հրաժարվեցին հայականությունից ու ու իրենց վրա իր օրինակով թուրք անվանումը վերցրեցին։ Ճիշտ է, իդեատականները ը սաբետայ սեվիի շարավիրներն են ոչ թե մոսկոյենի շարավիրներն են։ Մենք այսօր ճիշտնասած չգիտենք թե հռյաներից, այսինքն դավանանքովել հռյա մնացածներից, ինչքանը գնացին մոսկոյենի ճանապարով եւ ընդունեցին մուսուլմանությունը եւ թուրքացան, դա դրա մասին դվյալներ չկա ուսումնասիրությունները ինչպես հաստիք չեն այլ կարող լինել բայց կոնկրետ որ իտտատականները Թելաթը Էնվերի մասին կասկածներ غان BIT-ին Շաքիր դոկտոր Նազիմ Եվելնևեն այդ իտտատականների բարագլուխների մեծ մասը ոչ թե մոյսկոեն այլ սաբեթայսի շարավիրներն են այսինքն սաբեթայիստներ են Այսպես բիևս մեկ անգամ ամփոփենք։ Մոյսկոենը հայտարարում է, որ նա թուրք է եւ թուրք լինելը լավ է։ Ու Մոյսկոենի առաջ քաշած է թուրքականության գաղափարը, գաղափարին միանգամից թև են տալիս Սաբեթայիստների շարավիղները, որոնց 250 տարի առաջվա իսլամ ընդունած Սաբեթայ Սեվի հետևորդներն են։ Այո։ Գնացինք առաջ։ Երկտա շատ դրամաբանական է, շատ մոտ է իրենց, քանի որ իրենց սովետայսեվի հետևորդները, հետ հետնորդները իրենց արդեն հերացել էին իրենց ռիագան այդ գրոնքից եւ մտելին մուսուլմանականության մեջ այդ նույն նպատակով մուսուլմանների մեջ խառնվելով, թաքնվելով, չերեվալով այնտեղ մայց մնալով դեր այդ իրենց հավաքականության անդամների հավաքականության մի մասը աշխատել այդ առումով ինձ թվում է որ մոիսկոյնի կատարել փորձածն են առաջարկածն են համարյան նույն բաններ նայել նիև որպես երկրորդ սաբետայ սեվի իհայդ եկավ եւ շարունակեց այդ քաղաքականությունը ինքնն էլ մտածեց որ այո լավ է որ հռյաները ոսմանյան գայսություն աբրուխերյաները թե զուգ մի մասը թուրքանան իհարկե այստեղ մի տարբերություն այն ժամանակ սաբետայ սեվի ժամանական կար թուրքականության գաղափարախոսություն չկա թուրք սաբետայ սեվին մուսելմանացավ եւ մուսելմանացրեց այստեղ սա թուրքացավ եւ թուրքացավ արդեն թուրքականության գաղափարախոսությունը կար ինքը մտածելով որ սա շատ հարմար գաղափարախոսություն է իր նպատակների համար փորձեց հрья մնացած կրոնքով այլ հрья մնացած հрьяներին էլ ընդգրկել այս խմբի մեջ այսպես ասած ու նրանց էլ մտցնել այս թուրք թürkական հավակականության որը նաև հետո հետակայում ստեղծեցին, ես ստեղծվեց մտցնել նրանց մեջը, այսինքն դառնալ կրիպտո հрьяներ։ Դուք ասացիք շատ հարմար գաղափարախոսություն է իր նպատակների համար։ Ի՞նչ նպատակների մասին մի փոքր խոսենք։ Ինչ նպատակներ ունի Moiskoy-ը։ Թե քին Almighty Moiskoy-ը կոնկրետ Ում հետ գաբուներ եւ ինչ նպատակներ ունեք կոնկրետ այսօր ասելը մի քիչ դժվար է։ Ձեզ ինչ է դուք որովհետեւ դվյաններ եւ այլն չկան, փաստեր չկան։ Բայց իր կատարած կոորդինացիոն ու իր առաջարկածները եւ իր ժամանակաշրջանը իմ կարծիքովս ցույց են տալիս, որ ցույց է տալիս, որ ինքը այն գաղափարախոսությունը ուներ, ինչ որ ինչին որ հետակայում Մուստաֆա Քեմալը հասավ այսինքն թեգոս կանդելով Օսմանյան գայսրությունը ես այստեղ գասկացնելում ես մտածում եմ որ սկզտական շրջանում այդքան էլ չէին ուզում Օսմանյան գայսրությունը կանդել այլ վերապոխել ուզում էին ես այն ամենը ճիշտ եմ հասկանում որ այս մարտը ուզում է գցել ազգայնականության գաղապարը շրջանառության մեջ։ Իսկ մենք բոլորս գիտենք, որ ցանկացած կայսերության համար, հատկապես եթե խոսքը տիտխոսակիր ժողովրդի ներեւաբերվում, ազգայնականությունը կայսերությունը քանդելու ամենա թերվես միակ միջոցն է, երբ տիտխոսակիր ազգը դաթարում է լինել կայսերական շովինիստ, այլ վերածվում է նացիոնալիստի։ Կայսերությունը ստերության քանդվում է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Մոյսկոհենը առաջ է քաշում թուրքական թուրքականության դե ու թուրք ազգայնականության գաղափարը զուտ որը քի թուրքերը սահմանափակվելով իրենց էթնիկ պայմանականորեն իրենց էթնիկ տարածքի մեջ սուղակի կործնենք այս լուսուն ու Փարեզտինը ազատագրվի սա է խնդիրը եղել այո այդտիսի մտածում կա իհարկե բայց այստեղ շատ հետաքրի դիտ դիտգոսակիր ժողովրդ հասկացությունը էթնիկ մեծամասնությունը հենց այստեղ ես ուզում եմ այստեղ նշեմ որ ոսմանյան գայծությունը այն միակ ցեղությունն ամբողջ աշխարում, որը դիտտոսակիր ժողովուրդ չի ունեցել։ Դա շատ հետաքրի հանգամանք է։ Դասակ բոլոր կայսրությունները իրենց դիտտոսակիր ժողովուրդը ունեցել են, ինչպես ռուսականը, գերմանականը, աուստրիականը, անգլիականը եւ այլն եւ այլն։ Միայն ոսմանյան կայսրությունն, եսսեք ոսմանյան կայսր, I think a miku, mi anzi անունով է նշվում այդ կայսրությունը, ոչ թե մի ժողովրդի, չկա այդպիսի ժողովուրդ ոսմանյան ասք գույտուն ճունի իարգե այո իմ գարձիկովս տամի բարձ ասեմ հրեական ծրակիր էր հրեական ծրակիրը ինչին էր միտված՝ դա կարելի է դրա մասին խոսել մեկնաբանություններ անել բայց որ 500 տարի առաջ հրեաները եկել էին իսպանայից Ասմանյան գայսրություն եւ արհամարի առաջի អորվանիչ, អորվանիից ցանկություն ունենին գնալ հաստատվել Բաղեստին այսօրվա իսرائیլի հողերի վրա եւ միշտ խապանվում էր չեր ստացվում դարբեր պատճառներով։ Միգուցե նաեւ սա ա, մի նոր ծրագիր էր։ Այսքանով ձեզ հրաժեշտ ենք տալիս, հաջողություն։ Բարի։